իմ համար փողը առաջնային դեր չի զբաղեցնում, բայց այնց էլ չի, որ պետք չի։ Կողքից որ նայում են, գիտեն, հա, տենց է, ամեն ինչ լավ է շատ։ Դե խո դու էլ ես, ոնց Ցույց եմ լավ տալիս ես խոսում։ Ասում ես կենտրոնում ստուդիա ունեմ, բան մտածում են Բայց դա տարիների աշխատանքով է ստեղծված, դա ոչ պապաս է ինձ թողել, ոչ մամաս է թողել, ես եմ իմ աշխատանքի քրտինքով, ոչ մեկին գցել եմ, ոչ խաբել եմ, ոչ հարկերից խուսափել եմ, ես իմ աշխատանքով գիշեր ցերեկ չեմ քնել։ Ու փողի անհրաժեշտությունը այնպես չի իմ մոտ ավելցուկ է, բայց այնպես էլ չի, որ առանց իրա հնարավոր է։ Որովհետև այսօր ինչ որ տենում եմ կոնկրետ ես իմ շուրջը որ պտտվում է, այդ որ բոլորը նայեն, խոսքի կարող է ասեն, այս մարդը լավ է շատ, այդ սա վարկերով է, այդ սա բաներով է, աշխատանքով է, քրտինքով է, որի համար պետք է վճարես։ Իսկ պետք է օրնի բուն աշխատես։ Ես մարտի վերջի տվյալներով եմ ասում, մարտի 15-ից մինչև սեպտեմբերի 20-ը ամեն օր առավոտ 5-ից նկարահանման եմ եղել մինչև գիշերը 11-12։ Եղել է չեմ քնել, տենց։ Հաշվենք քանի ամիս արդեն, 6-7, 5-6 ամիս։ Բայց այդ չնչին գումարներով, չնչին հոնորարներով դու առավոտյան 5-ից մինչև գիշերը 11-ը կնկարվեի։ Ասա դու ջան, չէ։ Ինչի համար եմ ասում, չէ, որովհետև մոտավորապես 2005 թվից, որ ես այս ոլորտի մեջ կամ հատակին քնելով ստուդիաների եւ այլն եւ այլն, ես իմ գինը գիտեմ ինչքան է։ Ես եթե պիտի մի բան անեմ շատ այն գնից ցածր, որը որ իմ հետ կապ չունի, ես դա անում եմ պրոստը անվճար։ Ասում եմ, լավ, արի եսի անվճար անեմ, ախպեր, այն բանի համար, որ գոնե ես իմ գինը իմանամ։ Այսինքն ես աշխատում եմ այդքան, ես օդից չեմ բան եղել, որ ինձ այդքան պիտի տաք ու վсё։ Ես այդքան աշխատել եմ, սենց ասեմ։